Անձրև էր, որ եկար անծանոթ հեռվից, ես հոգնել էի ամենից, ինչ մոտ է լուռ, երկինքն էր ամպամած ու հույսով լցված, ես սպասում էի անձրևին քո։ Անսկիզբ էր, անվերջ էր այս երկինքը ամպամած, անձայն էր, անշունչ էր իմ կարոտը ուշացած։ Վերջն էր ու կրկին դու ընկար երկնքից, քո աչքերում մեղքի կրակ, քո հայացքում ես ինձ գտա, բայց դու հոգնել ես բարձրունքից, և ես ներում եմ քեզ։ Վերջն էր, անհատակ, ես կանգնած եմ մենակ, քո աչքերում մեղքի կրակ, քո հայացքում ես ինձ գտա, բայց դու հոգնել ես բարձրունքից, և ես ներում եմ քեզ։ Դու անձրև էր, որ եկար ու արցունք դարձար, ես փորձում էի քեզ որսալ, բայց դու անխոս, դու հեռացար, թողնելով կարոտ, մի կարոտ, որ ինձ համար չէր։ Անսկիզբ էր, անվերջ էր այս երկինքը ամպամած, անձայն էր, անշունչ էր իմ կարոտը ուշացած։ Վերջն էր ու կրկին դու ընկար երկնքից, քո աչքերում մեղքի կրակ, քո հայացքում ես ինձ գտա, բայց դու հոգնել էիր բարձրունքից, և ես ներում եմ քեզ։ Վերջն էր, անհատակ, ես կանգնած եմ մենակ, քո աչքերում մեղքի կրակ, քո հայացքում ես ինձ գտա, բայց դու հոգնել ես բարձրունքից, և ես ներում եմ քեզ նորից։ Վերջն էր, անհատակ, ես կանգնած եմ մենակ, քո աչքերում մեղքի կրակ, քո հայացքում ես ինձ գտա, բայց դու հոգնել ես բարձրունքից, և ես ներում եմ քեզ։ Վերջն էր, անհատակ, ես կանգնած եմ մենակ, քո աչքերում մեղքի կրակ, քո հայացքում ես ինձ գտա, բայց դու հոգնել ես բարձրունքից, և ես ներում եմ քեզ նորից, և ես ներում եմ քեզ նորից։ Ու կանգնած էիր եզրին երկնքի, դու հոգնել էիր ամենից, ինչ իններ դու կանգնած էիր եզրին երկնքի, ես սպասում էի անձրևին քո։ Գարեգին, գոհ էիր ելույթիցդ։ Տեղեր կար, որ կուզենայի ուղղել, բայց իմ ներկայիս առողջական վիճակը Բայց արդեն ուշ է, ուշ է, մշուշ է։ Դու կատարել ես քո կատարումը։ Լսում ենք Սյուզաննային։ Ոյ, Գարեգին ջան, ամեն անգամ, երբ դու բարձրանում ես բեմ, նախագծում ելույթ ես ունենում, անկեղծ ես քեզ հետ հավասար հուզվում եմ, լարվում եմ, որովհետև իսկապես ես իսկապես զգում եմ, որ Գարեգինը փորձում է փուլ առ փուլ, լսում է, ունի լսելու ունակություն։ Նախ շնորհակալություն քեզ սրա համար։ Ինչ վերաբերվում է ելույթին, Գարեգին, վերջում, վերջին հատվածը, նոր դու կարծես մի քիչ հասկացար իրականում ինչ պիտի անես։ Այդտեղ ես քեզ մի փոքր հավատացի։ Անգամ եթե բեմում ձեր ձայնալարերը չակերտավոր ձեզ դավաճանում են, մի զենքերը վայր դրեք, շարունակեք պայքարել։ Այս հարթակը այդ պահին ձերն է ու տերը դուք եք։ Դուք պետք է այն տնօրինեք ու կատարեք ձեր պարտավորությունը այդ պահին։ Այսօր կային թերություններ, որը ես շատ կուզենայի, որ չլինեին, Գարեգին ջան։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն շատ։ Շատ վախվորած էիր, այն վերևի նոտաները, որ ամեն անգամ պետք է գնաս եւ երգես, վախվորած գնում գնում եւ վախն է պատճառը իրականում, որ չես կարողանում հաղթահարել, որովհետեւ ավելի վերևի նոտաներ կար այս երգում, որը հանգիստ վերցրել ես։ Դրանից մի քիչ ավելի ներքև, դու ավելի վերև էիր պատկերացնում, այդ իսկ պատճառով եղավ այն, ինչ եղավ, բայց համեմատելու չի տրամադրությունդ բեմի այն ժամանակ եւ հիմա, որովհետեւ դու կարողացար հաղթահարել այն վախը, որ կանգնած արդեն մենք տեսնում էինք, այս անգամ դու կարծես արդեն հաղթահարել ես ինչ որ փուլեր քո ներսում, որ կարողացար ամեն դեպքում առանց այդ տարբեր պանիկաների կանգնել եւ երգել վերջը մինչեւ վերջ ու վերջում, այո, Սյուզին շատ ճիշտ ասեց, վերջում նոր ասեցիր։ Շատ բարդ կոմպոզիցիա, ճիշտն ասեմ, հենց էներգետիկ առումով։ Վոկալային, եթե կպնեմ, շատ կկպնեմ։ Չեմ ուզում ձեզ նեղացնել շատ, որտեվ ի սկզբանե հասկանում եմ, որ առողջական խնդիր կա, քանի որ բարձրանում եք ու տեղ փախնում էր։ Մի լարեք, որ ինչա վերխա, դուք պետք է ավելի սենց, որ դուրս գաք։ Այդ նույն բանը սենց, ոնց ասեմ հայերեն, ռեչիտատիվով։ Ինչի ասեց Սյուզանը վերջում ձեզ մի քիչ հավատաց, որտեվ դուք շատ հանգիստ սենց, ոնց որ всё, էլի սենց ֆու, այսենց պատմեցիք։ Այդ փորձեիք մի քիչ այդ մտցնեիք, այդ կկորցնեիք ձեր, որ ոչ առողջ եք, հա, բայց ընդհանուր առմամբ ես ուզում եմ ասեմ, ունեք ապագա։ Շնորհակալություն շատ։ Լսենք թերևս ամենառոքային մեր ժյուրի անդամ։ Այո, շնորհակալություն ամենառոքայինի համար։ Գարեգին, ես անգամ չգիտեմ ում էր ավելի դժվար, Արմային փորձել Թինայից կամ Սոնայից լավ երգել, թե քեզ փորձել Սաքոյի նման գոնե երգել։ Երգի լիրիկական հերոսը ներում է ինչ որ մեկին, ես ցավոք սրտի քեզ չեմ կարող ներել, որովհետև իմանալով քո պոտենցիալը եւ ներքին ուժը, ցավոք սրտի այս երգը դու գցեցիր ոտքիդ։ Սկիզբը ահավոր էր, մեջտեղը ոչինչ, վերջում հա, միգուցե, բայց դե դու պատկերացրու, որ մարդիկ պետք է 10-20 վայրկյան լսեն ու հասկանան, օքեյ է թե ոչ։ Դրա համար հուսանք, որ հետո ամեն ինչ լավ կլինի իհարկե, բայց եւ հիվանդությունը բացարձակ կապ չունի, որովհետեւ թե իմ կոլեգաներս, որոնք որ բազմիցս դուրս են եկել բեմ հիվանդ, թե այն մարդիկ, որոնց որ դուք լսում եք եւ ովքեր ձեր կուռքերն են, հավատացեք, որ նրանք էլ են մարդ եւ նրանք էլ են հիվանդանում, վատ տրամադրություն են ունենում, բայց բեմը պետք է ամեն ինչ անջատի։ Դու դուրս ես եկել բեմ, պետք է տաս այն ամենը, ինչ որ ներսում ունես։ Ցավոք սրտի չտվեցիր, Բոբո Ձաձյան ես էի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն շատ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Չվհատվես, այլ ընդհակառակը փորձիր դասեր քաղել, ոգեշնչվել եւ այն հասկացիր, որ այն, որ դու արդեն այստեղ ես, դա մեծ հաղթանակ է, բայց ամեն ինչ առջևում է, դու չգիտես թե ինչ կլինի։ Համեցիր։ Ոայ, կներեք։ Ոչինչ, ոչինչ։ Մի հուզվիր, մի լարվիր, մի հուզվիր, մի լարվիր։